Հար քորը որդուն Սուրբ Հոգուն ամենայն։ Այս վերջերս կարդում էի ժողովողի գիրքը, Սողոմոն թագավորի գրած, և այսպես Աստված նորից այդ գրքի միջոցով խոսեց սրտիս է, և գրքի հիմնական իմաստը սա է, որ մարդ ինչ էլ անի, ինչ էլ որ հասնի, ի վերջում հեղինակը ասում է, որ սա ամեն ինչը ոչնչությունը, ամենայնությունը, համու աշխատանք, այսինքն անիմաստություն եւ այլն։ Եվ սա կարելի է հասկանալ ոչ միայն որպես Սողոմոն թագավորի սրտի ճիճ, այլ ամբողջ համայն մարդկության սրտի կանչը։ Սա մի անբավարարվածության վիճակ է, որ մարդկությունը միշտ զգացել է։ Մարդկությունը, մարդը միշտ անբավարարվածության զգացում ունի։ Մարդը մտածում է, ահա որ ես հարստացա, կբավարարվեմ, սկսում է փող աշխատել, բայց հարստանալուց հետո չի բավարարվում, սկսում է շատ իրեր առնել, մեքենաներ, տներ, մտածելով, որ կբավարարվի, չի բավարարվում։ Սրանից հետո նաև մեր մեջի եղած մեղքը մարդուն ստիպում է անել այնպիսի բաներ, որ հակառակ իրաբնությանը, իրամարդկային էությանը, անում է էլի չի բավարարվում։ Միշտ է դատարկությունը մարդու սրտի մեջ անպակաս է։ Սողոմոնն էլ գրում է, այս արեցի, այն արեցի։ Մարդը մտածում է կամուսնանամ, ընկեր կունենամ, կյանքի կբավարարվեմ, ամուսնանում է չի բավարարվում, բաժանվում են կամ կենդանի ամուսին կամ կենդանի կին ունեցողները իրենց տալիս են շնության, որպես իրենց դատարկությունը լսնեն, բայց էլի չեն լսնում։ Մարդիկ տալիս են իրենց հարբեցողության կամ թմրամոլության, որ լսնեն այս դատարկությունը, որ ինչ-որ մոռանա այս իրենց դառնությունը։ Այդ որոշ ժամանակ, այս կարճ ժամանակում մոռանում են, բայց երբ որ խելքի են գալիս, տեսնում են, որ ավելի դատարկությունը իրենց ավելի է դատարկվել, իրենց սիրտը ավելի է խորացել։ Եվ այսպես դարերով, տարիներով մարդիկ փնտրում են, և չեն կարողանում գտնել։ Եվ Սողոմոն իմաստուն ասում է, արևի տակ եղած բոլոր գործերը տեսա, արևի տակ եղած բոլոր գործերը կատարեցի, ինչ որ սիրտս ուզեց արեցի, ինչ որ հնարավոր էր եւ անհնար էր անելու արեցի, բայց ոչինչի բավարարվածություն չստացա, ամեն բան ունայնություն էր, ամեն բան դատարկություն էր։ Սրա համար մեկնիշներից մեկը, Սուրբ Հայրերից մեկը ասում է, սա ցույց է տալիս, որ մարդը պետք է արևի տակ չնայի, ապա արևից վերև պետք է նայի։ Ինչ արևից վերևը, Աստծուն նայի, երկնային արքայության նայի, որովհետև այս դատարկությունը, այս ցավը մեր սրտի մեջ, որ կա, այս ամեն այս ձգտելը, մարդը ասում է, տուն ունենամ, լավ կլինի, տուն ունենում, ասում է, մի հատ ռեմոնտ անեմ, գեղեցկացնեմ, լավ կլինի, չէ, կամ որ մարդը ամեն ինչ ունենում, սկսում է նկարել, այսպես, այսինքն ինչ-որ գեղեցկության ձգտում էլ կա, ոչ մի բան մարդուն, ես գեղեցկության ձգտում ես, հարստության ձգտում ես, բավարարվածության ձգտումը, Սուրբ Հայրը ասում է, արևի տակ չես կարելի գտնես։ Սա ձգտում է դեպի հավիտենական գեղեցկությանը, հավիտենական հանդարտությանը, հավիտենական բավարարվածությանը, հավիտենականությանը, որովհետև մարդը հավիտենական է ական։ Իսկ այս բոլոր բաները ժամանակավոր են։ Դա ոչ ժամանակավոր, այսպես երջանկություն կարող է լինի, ժամանակավոր ուրախություն կա, այնպես չի, որ մարդը ամբողջ օրը դարդերի մեջ, այսպես տարապյալ ապրում է։ Ժամանակավոր այսպես ուրախություններ են լինում, խնդիրներ են լինում, բայց սրանց վերջը միշտ տխրություն, այսպես անդադ դառնություն այդ։ Դրա համար Սուրբ Հայրը ասում է, արևից վերև նայեք, արևից վերև, որտեղ երկինքն է, որտեղ Աստված է, որտեղ գտնվում է ճշմարիտ գեղեցկությունը, ճշմարիտ սերը, ճշմարիտ խաղաղությունը, որ միայն Աստված կարատա։ Եվ մարդիկ ինչ-որ ինտուիտիվ ձևով սա սկսում են հասկանալ, և սկսում են այս բավարարվածությունը, այս ավելի շուտ այս անբավարարվածությունը լսնել Աստծուն գտնելու ճանապարհից, սկսում են կրոններ հորինել, որպեսզի Աստծուն գտնեն։ Բոլոր կրոնները ի վերջո մի նպատակ ունեն, ինչի՞ մարդը ձգտում մի գերնական բանի, որտեղ հասկանում ես, որ այս բնական բաները անիմաստ են իր համար։ Հետո մարդու սրտի մեջ հոգի կա, մարդու ներսը հոգի կա, եւ այդ հոգին էլ է ձգտում ես գերնական բանի, հոգևոր բանի, եւ մարդիկ սկսում են, ուրեմն, տարբեր ճանապարհներ փնտրել, որպեսզի հասնեն Աստծուն։
Իրանք հասկանում են, որ Աստված մի տեղա, որ դժվար է հասնել, եւ ասում են, այսպես անենք, այնպես անենք։ Ճանապարհներ են փնտրում, որպեսզի հասնեն Աստծուն, սակայն ցանկացած ճանապարհ չի կարող հասցնել Աստծուն, որտեւ Աստված անհասանելի տեղ է գտնվում, եւ Աստված անմերձենալի լույսերի մեջ է գտնվում։ Եվ ոչ մի կրոն, իշքան էլ գեղեցիկ լինի, իշքան էլ հաճելի լինի մեր լսելիքին կամ մեր կողմ, չի կարող հասցնել Աստծուն։ Սատանան խափում է մարդկանց, աշխարհի մեջ խափում է, այսպես տրված էս հարստություններով, հարբեցողություններով, սեռական այլասերվածությունով, ուրիշ բաներով, հիմա էլ ուրիշ ավելի ուրիշ ձևեր կան, բայց ելիս նույն Սողոմոնի մասին ասում, աշխը տեսնելով չի կշտանում, ականջը լսելով չի լցվում, միշտ մենք դատարկ ենք անում, միշտ դատարկ։ Եվ մենք այս սխալ ճանապարհով Սատանան անդադար տանում է։ Իսկ մարդիկ, որոնք հասկանում են այս ճանապարհի սխալությունը, փնտրում են Աստծուն, եւ Սատանան այստեղ էլ է մարդկանց խաբում։ Տարբեր այսպես կրոնների միջոցով տարբեր ճանապարհներ ատարի, որ մարդիկ գնան ու չհասնեն։ Եվ Աստծուն հնարավոր չի հասնել։ Դրա համար ինչ արեց Աստված։ Աստված իմանալով, որ մարդը չի կարողանա իրան հասնել, ինչ արեց։ Ինքը եկավ, չէ՞։ Նայեք, ոչ մի մարդ երբեք, ոչ մի մարդ երկինք չի բարձրացել, ասում է Հիսուսը Նիկոդեմոսին, ոչ մի մարդ երկինք չի բարձրացել, բացի նրանից, որ երկնքից ցածր չավ, այսինքն ուզում ասի Տերը, ոչ մի մարդ իր այս կրոնով, իր մտածելով չի հասնի այդ երկնքին, չի հասնի այդ խաղաղության, այդ բավարարվածության, Աստծունի վերջը, բայց մի հոգի կա, որը երկնքից իջավ, հենց մարդու որդին, որ երկնքում է։ Այսինքն Աստված ինքը մոտեցավ մարդուն, Աստված ինքը հայտնվեց մարդուն, հին ուխտի մեջ տարբեր մարգարեների, Մովսեսի, այսպես տարբեր մարգարեների միջոցով հասավ մարդուն, մարդուն իր պատգամը տվեց, նախապատրաստեց, որպեսզի ինքը անձամբ Հիսուս Քրիստոսի միջոցով հասնի մարդուն։ Եվ տեսնում ենք, որ մի նպատակ ուներ Աստծո այս մարդուն հասնելը, որպեսզի ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ով նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ահա տեսնում ենք, որ Աստված ինքը Քրիստոսի միջոցով ուզում է, որպեսզի մարդիկ այդ ճանապարհով հասնեն իրեն, եւ ինքը ճանապարհը տալիս է, սա Հիսուս Քրիստոսի միջոցով է, եւ այս ճանապարհը սա է, որպեսզի մարդիկ փրկվեն, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ աշխարհը դատի, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Ահա Աստծո ծրագիրը, որպեսզի մենք այս մարդկությունս կամ ցանկացած անհատ փրկվենք, բժշկվի մեր այս ցավը սրտի, այս անբավարարվածությունը, որ մենք գտնենք Աստծուն, եւ այսպես ուրեմն մեր հարցերի պատասխաններ գտնենք միաժամանակ։ Հիմա ինչով է տարբերվում ուրեմն քրիստոնեությունը մնացած կրոններից։ Բոլորը կարծես թե Աստծուն են ձգտում, բոլորը ճանապարհներ են, տարբերությունը նա է, որ քրիստոնեությունը կրոն չի։ Հենց որ քրիստոնեությունը վերածում են կրոնի, դառնում է այդ ճանապարհներից մեկը։ Քրիստոնեությունը Քրիստոսն ինքն է կամ մարմնացյալ Աստվածն է։ Բոլոր կրոնները ճանապարհ են դեպի Աստծուն, որը տանում է մի տեղ, որ հնարավոր չի հասնել Աստծուն, բայց Աստված ինքը իջավ։ Այսինքն, ինչպես քրիստոնյաներից մեկն է ասում, քրիստոնեությունը սա կրոնների ճգնաժամն է։ Քրիստոնեությունը կրոնների ճգնաժամն է, որտեղ քրիստոնեությունով կրոնները վերանում են։ Այս բոլոր փնտրտուկները մարդկանց դեպի Աստծուն ուրեմն վերանում են, որովհետև Աստված ինքը եկավ, եւ հիմա մեզ մնում է մի բան ընդունել Աստծո այդ մեկնած ձեռքը, չէ՞, կամ մերժեն։ Եվ շատերը մերժում են, որտեղ Սատանան խաբել է, ասում է՝ դու ուրիշ ճանապարհով կգտնես քո սրտի խաղաղությունը կամ երջանկությունը, ուրիշ բառով ասած։ Այստեղ էլ մի հետաքրքիր բան կա, որ Սատանան մեզ խաբում է։ Ինչ է մեզ կանոն մասին ասում, որպեսզի մենք մեր սիրտը քննենք, տեսնենք ինչի վրա է մեր հույսը, ինչ ենք մենք փտրում, ինչ երջանկություն ենք ուզում ունենալ եւ ինչու չունենք։ Սատանան խաբում է մարդուն քրիստոնյա դարձնելուց հետո, եւ մենք տեսնում ենք, որ շատ մարդիկ քրիստոնյա դառնալուց հետո չեն հարատևում Աստծո ճանապարհի մեջ։ Ինչի համար? Որտեւ
Եվ շատերը նեղանում են Աստծուց։ Ասում են, դե որ Աստված կար, ինչի ես պետք է սենց մնայի, որ Աստված կար, ինչ ես բան եղավ։ Այսինքն Սատանան մարդու նպատակը եւ հետևանքները ուրեմն բանն ա եղել։ Խառնել ա մարդը։ Մարդը եկել ա Աստծուն ոչ թե որովհետեւ ինքը Աստծուն էր փնտրում, այլ որովհետեւ նույն այդ աշխարհի բարիքները փնտրում էր, չկարողացավ աշխարհի մեջ հայթայթի, մտածեց Աստծո միջոցով կհայթայթի։ Եվ երբ որ չի հայթայթում, նեղանում ա Աստծուց, չէ՞։ Միջդեռ Հիսուսը ինչ ա ասում։ Ասում ա՝ թող ամեն բան ավարի իմ հետևից, չէ՞։ Այսինքն մենք գալիս ենք Հիսուսի հետևից, երիկ չենք ուզում թողել, մի բան ուզում ենք ավել, մի բան ունենալ։ Ուզում ենք ավելի բաներ, եւ երբ որ չենք ունենում, նեղանում ենք Աստծուն։ Եվ Սատանան, իմանալով մարդկանց այս մեղավոր հակումները, այս քրիստոնեության մեջ սկսում ա տարբեր աղաններ առաջացնել, ճշմարտությունը որ թողել, եւ տարբեր իրանց ուզած վարդապետներ հորինեն իրանց գլխից, իրանց ուզած բաները լսեն, որ հավատաս Հիսուսին, ես ուզածը կկատարվի, որ ես ավտոյի կողքը պտտվես աղոթքանս, ես ավտոն քոնը կդառնա։ Սա մի հեթանոսության տարբերակա, ուղղակի Հիսուս անունն են տալիս խաբելու համար միամիտներին, բայց դեռ Քրիստոսի հետ, Հիսուսի հետ ոչ մի կապ չունի։ Միջդեռ Տերը ասում ա՝ ձեր ձգտումը թող լինի երկինքը, ասում ա՝ սկզբում խնդրեք երկնքի արքայությունը, հետո Աստծո արդարությունը, եւ ամեն բան կտրվի ձեզ, չէ՞։ Խնդրում ենք մենք երկնքի արքայությունը, Աստծո արդարությունը ամենից առաջ, թե խնդրում ենք մեր ուզած բաները, այսինքն Աստծուն ուզում ենք օգտագործենք մեր սրտի ցանկությունները կատարելու համար։ Ինչ է Հիսուսը ասում՝ ամեն բան թող ինձ հետևի։ Ինչ է ասում՝ սկզբից Աստծո արքայությունը խնդրի, նրա արդարությունը խնդրի։ Ինչ ա՝ Տեր Աստվածը չի ուզում մեզի բարիքներ տա, չի ուզում մենք լավ հագնվենք, ասենք լավ փող ունենանք։ Աստված այնպես չի ուզում, որ մենք այդպիսի բաներ ունենանք։ Ինչ է այսպես ասում, ինչ ասում թողեք եւ հետեւեք պես։ Երկու պատճառ կա, ամենագլխավորը, որ Աստված ա մեզ ստեղծել, եւ ինքը գիտի ինչը ունենանք, չենք բավարարվելու։ Դրա համար ասում եմ, անիմաստ գործը թողեք։ Մեկա չեք բավարարվելու։ Ոչ թե չի ուզում մենք ամեն ինչ ունենանք։ Ինքն ա ստեղծել այս բնությունը, ամեն ինչը, ամեն հարստությունը, որ սիրա հավատացյալները վայելեն։ Բայց քանի որ մենք այս ճանապարհով ենք գնում, մեր ուշադրությունը կենտրոնացնենք դրա վրա, ասում եմ, թողեք, դառնով դուք չեք բավարարվելու։ Արդեն 6000 տարի ա, 10000 տարի ա մարդկությունը փորձում ա բավարարվի, չի բավարարվում, մենք էլ չենք բավարարվելու։ Ասում եմ, այդի թողեք, դա անիմաստ մնա։ Եվ հետևեք ինձ, չէ՞։ Առաջի հերթին խնդրեք երկնքի արքայությունը, հետո նրա արդարությունը, եւ այդ ամենը կտրվեն ձեզ։ Սա էլ երկրորդ պատճառն ա։ Մենք ունենանք ամեն բաները կտրվեն ձեզ, ամեն բան ամեն մարդու համար, ամեն բանը ուրիշ բան։ Մեկի համար ուրիշ բան այդ ամեն բանը, մյուսի համար ուրիշ բան, ամեն բան ինչը որ ձեզ պետք ա երկինք մտնելու համար, այսինքն Աստված տալիս ա իր հավատացյալին։ Սա հավատի հարց ա։ Մեկը կարա ասի, մեծ-մեծ խոսում ա, չի հասկանում իմ իրավիճակը, մեկը կարա ուրիշ բան մտածի, բայց սա հավատի հարց ա, սա Աստծո խոսքն ա։ Կարո՞ղ ա դու ինձ չհավատաս, բայց Աստծուն պարտավոր ես հավատալ, եթե մտածում ես, որ Աստված ա խոսում իրավորդու Հիսուս Քրիստոսի բերանով։ Հիմա խնդրենք առաջինը, երկնքի երկնային արքայությունը, խնդրենք Աստծո արդարությունը, եւ այդ ամեն բաները կտրվեն մեզ, ամեն բան, որ մենք կարիք ունենք։ Իսկ մարդը շատ քիչ բանի կարիք ունի, սիրելիներ։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին գրում ա՝ «Կերակուր հագուստ ունենալուց բավարարվեք, երիք ամես»։ Մարդուն ի՞նչ ա պետք։ Մարդը ինչ-որ բնական էակ ա, որ բնական կարիքներ ունի, չէ՞։ Սնունդի կարիք ունի, հագուստի կարիք ունի, այսինքն մարմինը խնամելու էլ, իսկ մարմինը խնամելու կարիքներ են։ Մարդը միտք ունի, մտավոր այսպես բաներ կարիքներ ունի, մենք գիրք ենք կարդում, այսպես երաժշտություն ենք լսում եւ այլն։ Եվ մարդը հոգի ունի, որը Աստված հոգեոր բաներ ա տալի մարդուն։ Եվ Տեր Աստվածը Պողոս առաքյալի բերանով իր աշակերտին Տիմոթեոսին ասում ա՝ «Կերակուր եւ հագուստ ունենալուց հետո բավարարվենք»։ Բայց մենք տեսնում ենք, որ այս բավարարվածությունը չի կարողանում վերջանա։ Մենք կերակուրել ունենք, հագուստել ունենք լավից վատից, եւ չի ասում շքեղ հագուստ ունենալուց բավարարվեք, կամ թանկարժեք կերակուր ունենալուց բավարարվեք, չէ՞, ուղղակի այնքան, որ մարմինը բան ունի։ Հիմա մարդիկ կան, որ սովի են մատնված աշխարհում, կան թե չէ։ Կան, ինչի՞, որտեղ մարդը չի բավարարվում։ Ուտի ես բավարարվեմ, ասենք իմ հագուստով, իմ կերակուրով չեմ բավարարում, 10 հոգու, 20 հոգու հագուստ ու կերակուր եմ վերցնում, 1000 հոգու նայած մարդ էլի։ Իմ ընչակ հաղթությունը
իմ ես անբավարարվածության զգացումը վախը ապագայի հանդեպ ինձ ստիպում է որպես գողություն անեմ, որպեսի մարդկանց աղքատի բերան հացը գողանամ, ես ուտեմ, թափեմ աղտը, բայց չարազնացնեմ, չտամ, ահա սրա պատճառով է, ոչ թե Աստված բավարար չափով չի տվել ես բնությունը կամ ես սնունդը, ապա մարդիկ, մարդու մեղքը, մարդու ես անբավարարվածությունը, ես դատարկությունը ուզում է լսնի տարբեր բաներով և մարդիկ, մի մարդկա, որ 40 միլիարդ, 50 միլիարդ դոլար փող ունի, և շատ մարդիկ կան, որ արդարք արդինքով են վաստակել ես փողերը, բոլոր հարուսները չեն, որ գողերը, օրինակ մարդը գյուտը արել, այդ գյուտով գյուտը վաճառել է, այսօր 10 միլիարդ փող ունի, 100 միլիարդ փող ունի, հա լավ է, Աստված օրհնի, հենց օրենքի տեսանկյունից ինքը արդար է, բայց Աստծո արդարությունը մի քիչ ուրիշ է, ասում եմ խնդրեք նրա արդարությունը, արդար չի, որ ես 10 միլիարդ փող ունեմ, բայց ինձի հերիքա, ասենք ենթադրենք 100 000 դոլարը, այն մնացած 9 միլիարդ 900 000 դոլարը ես փաստորեն ինձի պետք չի, եւ սա արդար չի, որ ես պահում եմ ինձ, Աստծո արդարությունը նա, որ ես սա բաժանեմ հաշ չունեցողներին, չէ, հակոշ չունեցողներին, սա է Աստծո արդարությունը, բայց մենք խոսում ենք հիմա այստեղ մեծամասնությունս քրիստոնյայինք, մեծամասնությունս Աստծո խոսքը գիտենք, հիմա մենք չենք կարա աշխարհից ինչ-որ բաներ խնդրենք կամ աշխարհից ինչ-որ բաներ պահանջենք, աշխարհը սատանայի խապկանքներով այսպես շարժվում է առաջ, մենք պետք է որպես հավատացյալներ ուրեմն հասկանանք ինչ է Աստված ուզում մեզնից և մենք սկսենք այսպես ապրել, հիշեք առաջի դարի քրիստոնյաներին ինչ էին անում, ինչ որ կարողանում էր մարդը անել, իր ձեռքից գալիս էր, անում էր իր համայնքի համար, չէ, մարդկանց ընտուններ վաճառում, բերում տալիս, մարդկա ուրիշ բաներ անում, և այսպես քանի որ սերն էր թակավորում, քանի որ երկնային արքայությունը իջել էր երկիր, մարդիկ տեսնելով այս բանը դարձի էին գալիս, մարդիկ տեսնում էին մարդկանց, որոնց համար այս աշխարհը արժեք չունի, այլ հավիտենական արժեք ունի, մարդիկ տեսնում էին, ոչ միայն խոսքեր էին լսում, այլ տեսնում էին իրանց կյանքը, և մենք որպես քրիստոնյաներ այսօր պետք է ամեն մեկս ոչ թե իմ կողքինից պահանջեմ, ոչ թե հարևանիցս պահանջեմ, ոչ թե իմ քարոջից, եղբորից կամ քրոջից պահանջեմ, ապա ինքս ինձ իզնից պահանջեմ ապրել այնպես, ինչպես որ Աստված ինձ սովորեցնում է, որպեսզի ես ապրեմ, և այդ ժամանակ ես կարող եմ աղուլուս լինել իմ շրջապատի մեջ, իմ ընտանիքի մեջ և իմ ուրեմն հարազատության մեջ, և ցավոք սրտի այսօր մենք քրիստոնյաներով չենք կարողանում այս բանը ապրել, մենք միշտ պահանջում ենք և գայթակղվում ենք, որ տեսնում ենք իմ եղբայրը կամ քույրը իմ ուզածով չի ապրում, չէ, բայց միթե Աստված մեզ կանչեց, մենք ապաշխարեցինք, որպեսզի գանք և ուրիշների կյանքերը քննենք, հիշեք դուք ո՞նց ապաշխարեցիք, հիշեք մի հատ, դուք մտածեցիք Համլետ եղբայրը մեղավոր է կամ ապաշխարեմ որ փրկվի, թե մտածեցիք Վարդանը բանը սրիկայա կամ ապաշխարեմ որ, ի՞նչ եք մտածել, մտածել եք ես մեղավոր եմ, ես կեղտոտ մարդ եմ, չէ, իմ մեղքերից դժող կա տանելու, ես են շարունակեք նույն ձևի, ինչի ենք հետ դրանից հետո ապաշխարում ենք, Աստված գալիս է իր որդին եկավ աշխարհ, որպեսզի իրան հավատացողը փրկվի, փրկվելուց հետո սկսում ենք գայթակղվել, սկսում ենք նայել մեր կողքերը, գայթակղություններ միշտ պիտի լինեն, հիշեք, որ մենք մեղավոր մարդիկ ենք, բոլոր այստեղ նստածներս և կանգնածներս, կանգնածներ ես ու Լևոնն ենք, ասեք մենք, կանգնածներս և նստածներս, բոլորս մեղավոր մարդիկ ենք, բոլորս, ես էլ եմ մեղավոր, այսինքն կարող է ես ինչ-որ բաներ անեմ, որ քո դուրը չգա, շատ հաստատ կանեմ, 100% կանեմ, որտեղ մեղավոր է, բայց չեք հավատում, որ ավետարանացնում մեղավոր, չենք հավատում փաստորեն, մենք մեր մտքի մեջ ինչ-որ մարդկանց սրբացնում ենք, հետո այդ մարդը ինչ-որ մի հատ սխալ բան անում, խարբախում ենք, նեղանում ենք, սկսում ենք քարոզի չգալ, դե որ Վարդանը ինձ ինձ թարս նայեց, ես չեմ գալի քարոզի, այդ ցավը տանեմ, Վարդանը երկուս պատասխան է տալու իր հայացքի համար, բայց քարոզի չգալուց դու ոնց ես պատասխան տալու, սա չի նշանակում, որ մենք որպես քրիստոնյաներ պետք է ասենք, ասենք հա մեկը ամեն մարդ ինքն է պատասխան տալու Աստծո առաջ, ոնց ուզեմ ապրեմ, չէ, ասում է գայթակղությունները պիտի գան Տեր Հիսուս Քրիստոսը, բայց վայ նրանց միջոցով պիտի գան, ուղղակի մենք կարող ենք որպես քրիստոնյաներ իմաստությամբ վարվել, մեր ես կողքի սխալները նայելով, մեր ես անբավարարվածությունը նայելով, աշխարհի ես վիճակը նայելով, մենք կարող ենք այս չարիքից, ոնց որ Տեր Աստվածը միշտ չարիքից բարի քանում, մենք էլ մեր մեջ ինչ-որ դասեր սովորենք, օրինակ
մեր երկրորդ քաղաքում Գյումրիում այդ ընտանիքի սպանեցին, որ ամբողջ ազգը սրանից է, չէ՞ խոսում։ Սա լավ դեպքեր թե վատ, սարսափելի վատ դեպքեր։ Բայց մենք որպես քրիստոնյաներ ի՞նչ կարող ենք անել։ Ի՞նչ լավ բան կարող ենք սովորել։ Կարող ենք սովորել, որ այս աշխարհում դու կարող ես քնես ու չարթնանաս, չէ՞։ Այո, կյանքը միակ, այդ մարդիկ ոչ էին պարգի քնել, որ մեռնեին։ Այսինքն մենք կարող ենք դրական բաներ քաղել այս խիստ բացասական բաներից։ Ես չեմ ուզում մենք ցինիկորեն այս հարցը քննենք, բայց ես ընդհանրեն այս ծայրահեղ օրինակը բերեցի, որ մենք սովորենք ցանկացած բանից մենք կարող ենք լավ բան մեզ համար վերցնել եւ փոխել մեր կյանքը։ Մենք կարող ենք հավատալ, որ այդ երեխան, սա ոչ թե հավատա, սա 100% մեր եկեղեցու արտաբ, այդ երեխան հաստատ գնաց երկինք, չէ՞։ Մենք կարող ենք մտածենք այդ երեխան մեծ ընդ, մի հատ խուլիգան դառնալ, ենթադրենք ու գնալ դժոխ։ Լավ չի, ասեն Աստված գիտի ցանկացած մարդու օրերը, ժամանակները, ասում են ժամերը եւ ժամանակները Աստծուն են վերաբերվում։ Էսպես չի։ Երեք գնացել ենք ճամբար մեր երիտասարդների հետ, այնտեղ ճամբարային ինչ-որ ծրագիր ենք անցկացնում։ Մեր Արթուր եղբայրը Իջևանից մի հատ դեպ պատմեց։ Ասում է, այդ ինչ-որ գյուղ է, այդ Շամշադին թե որտեղ, այդտեղ, այդ մասերը։ Նույն գյուղից երկու հոգի, մի հոգի ավտոյով անցնում է, այն մյուսը գալիս է Աբգոնա անում, ի՞նչ Աբգոնա հայերեն, Վազանց, հա՞, Վազանց անում։ Այս մարդը կանգնացնում է այս Աբգոնանողին, թեման էսա դու ով ես, որ եկար իմ կողքով անցար, ոբշմ, այս հարցը պետք է պարզենք, ինքն էլ այդ գյուղի տղա, այն էլ է, այնի բանից չի, չէ, լուսնից չի, չէ, բայց ամեն դեպքում, լավ, ընտանիքս ավտոյի մեջ է, գնամ, դատարկեմ, գամ, դի ռազմիրատ անենք։ Գալիս են ռազմիրատի, մեկը խփում է մյուսին, սպանում է, այդ մարդը մեռնում է, այն մեկը գնաց բերդում նստած է, հիմա։ Սա ի՞նչ է։ Մարդը ինքան բավարարվածություն ազգի, որ ինքը այդ գյուղի տղայա, ավտոյի է քշում, ինքը ուզում է այդ իր անբավարարվածություն լսին սանը, որ իմ կողքից մի մեկը չանցնի։ Հա, ինչ որ բանի տեղ է դնում, այսինքն այն ինչ որ, այսինքն մարդը իրան պիտի ինչ որ բանի տեղ դնի, սա գիտեք ինչն է, մենք որպես քրիստոնյաներ պիտի հասկանանք, որ Աստված մեզ մի հատ պաշտոն է տվել, մի հատ անուն է տվել, որ վերա ամեն բանից, սա Աստծո որդի լինելն է տվել։ Ես Աստծո որդի եմ, ինչ ունեմ ուրիշ պաշտոն ինձ փնտրելու, ինչ ունեմ, եկեղեցու ղեկավար, ակադեմիկոս, հա, ես իմ ինչ, չի բավարարվի, բոլորիս ակադեմիկ նշանակենք, չենք բավարարվել։ 20 տարիներ առաջ Ամերիկայից երկու եղբայր էին եկել, մեր եղբայրակցության անդամները, համլետ եղբորենց տունն էին մնում, ստեղ երրորդ մաս։ Մի օր գնացել էինք, բան խոսացինք այս տղաների հետ, ասեցի ինչ եք եկել, ասեց ինչ-որ բան է, երգչախումբ է եկել, մենք այդ երգչախումբում երգում ենք, դե որ եկանք, իրանք էլ եղբայրակցության անդամներին, եկել են եղբայրակցանը այցելու, կարծեմ եկել ստեղ քարոզները, չեմ հիշում, վերջը, բայց մարդ հաստատ հրավիրել էին, սրանք մեզի հրավիրատոմս տվին, որ գնանք այդ համերգին մասնակցենք, ես էի, կինս էր, Մուրադ եղբայրն էր մեր Մարաշի, իրա կնոջ հետ, չեմ հիշում, Սիրանը կար այդ ներս, չկա, կար Սիրան, հա, ուրեմն Սիրանն էր մեր հետ, ուրեմն այս համերգին չեմ պատմում, ես մի հատ համերգ էր, մի հատ երգչախումբ էր, որ ստեղից գնացած մի հատ մարդ, այնտեղ երգչախումբ էր բացել, այսպես երգում էին և եկել էին հայրենիք շրջականության, դրանք, դա որ ասում 94-5 երևի այդ թվերն էր, այն ծանր աղքատ տարիները հայ ժողովրդի։ Ուրեմն այս ինքը դիրիժոր էր, այս դիրիժորի համար հավաքվել էին հայերը, որպեսզի բան անեն, եւ այնտեղ շատ մի հատ շատ հայտնի մարդիկ էին եկել, օրինակ Ռուբեն Մաթեոսյանը եկավ երկրից բան, այսպես եւ բոլորը վեր էին գնում, պատմում էին այդ մարդուց, ասում էին, որ մենք գնացինք Ամերիկա, այս մարդը մեզ օգնեց, ասենք, երևի գումար ա տվել կամ տուն ա տվել, չգիտեմ, ասում էին օգնեց մեզ, այսպես բան արեց, բան եւ այդպես դրա համար եկել էին, որ շնորհակալությունը հայտնեին։ Լավ էր էսի, բայց ես տեսա, որ այդ եկածների մեծամասնությունը եկել էր, որպեսի ոչ թե այդ մարդու շնորհակալությունը տեր, այլ իրան ցույց տար։ Այդ մարդիկ հայտնի մարդիկ էին, բոլոր Հայաստանին ճանաչում են, բայց իրանք ուզում էին էլ իրանք ինչ-որ ձևի ցույց տան, նա շատ հայտնի մարդ կա, շատ հայտնի, բոլորը ճանաչում են, հիմա մահացել է, եկավ նստավ, ոնց ասեմ, ոնց որ ես առաջի շարքն էր, շատ նստած էր, եկավ ընձեր է նստավ, բան եկել ու մենք էլ բանում էինք, վերևում էին, կարծեմ թե լավ չեմ հիշում, նստած են, բայց ամեն ինչ տերևում էր էլի ներքև։ Այսի ոգևորվել է, ես, յանի ես դեմքը ինչի՞ պետք է նստեմ,
ուսենց է բորբոքվելա, ուզում է գնա դալիճից, եկ ան բրնին բան, ասում է պարոն ես ինչան ճան բան, ստեն ստի բան, ու ինքը սենց բարձր ասում է, մենք էլ լսում ենք, ասում է ես պի խոսկ ասեմ, ինձի տարեն դեեք նստուցրե բան, ուշ Ադենց մեջտեղում պտի նստեզ, ես տեսա, որ մարդուն էտ պաշտումն էլ, իրա ճանաչումն էլ չի բավայարում, մարդը միշտ ուզումա բանի միշտ, հետաքրքիրա։ Մեզ թվում է, թե մենք ինչոր ես, մեզի ասեն ես իչ բան, մեզ ինչոր պաշտու Մի բան էլ պատմեմ, մի քիչ ծիծաղալու է, բայց սա էլ էր հետաքրքիր։ Այս բանի կինը երգիչ էր, երգում էր ես խմբում։ Եվ այն ժամանակ աղքատ էր ժողովուրդը, ինչ էին բերում, թե ինչ մի բերեին, հո բրլյանտիս կոլյո չեն բերում, ծաղիկ էին բերում, մարդը երգում էր, ծաղիկ էին բերում։ Այս ծաղիկը սենց վերցնում էր, չգիտեմ էլ ինչ վերցնեմ, ցույցտամ ձեզի։ Այս ծաղիկը սենց վերցնում էր, ու սենց էր անում։ Կատակ չեմ անում։ Շնոթ, սենց խփում էր գետնի։ Ջան, ինձ ինչ եք բերեմ էլի, ես բանն եմ, աշխարի ամենաուժեղ երջույն եմ, ինձ ծաղիք, վերջ է, դեր բասաղ ծաղիքներով եկել էին իմա, էլ ինչ-որ երկը մեր, բերեմ էին ես ծաղիք, սկզբից, որ խպեցի ծաղացի, Այդ պարասիրության ես թատրոնի վերջում էլ ես դիրիժորը դուս եկավ, սենց արդեմ դի ինչ-որ եսիմ ինչ իրագործերից համեր կոնպոզիտոր էր պարձվեց, իրագործերից դի նվագեր, շուրնեքով ասմա ես գրել եմ սա, ես արել եմ այն, ես արել եմ, այստեղ ուրիշները պետք է ասեին, բայց ցավոք սրտի ես եմ ասում, բան, ասեց ու վերջում իրա բանը, ոչմ, ասես մի հատ ահավոր բան վիճակ էր, բայց լավ ուրախացանք, լավ ծաղեցինք, չնայած լացելու բան էր շատ լացել, որտեմ ինքը դենց, ես իմ ով էր էր, երևի գնացին դեր բատրջան բան էր ծախըմ, երկու կտոր բան էր բաց է, խանդ էր բաց է, ասենք խստշկի բան, փող էր ունեց է, և համ էր դիրիժոր էր, բայց իրան դրել էր Հաչատրյանից ինչոր մեր եղպայները երկում էին այդ խորում, աստված իրանց հետ։ Եվ այսպիսով տեսնում ենք, որ մտքիստերը մի քիչ կտրվեց, բայց հիմնական բանը այս էր, որ եթե մենք անուններ էլ վաստակենք, դիրքեր էլ վաստակենք, մեկա չենք բավարարվում, եթե դեռ փնտրում ենք ինչ-որ բաներ, դեռ մենք ուզում ենք մեր սրտի մեջ ինչ-որ բաներ տեղավորել, ինչ-որ բաներ լսնել, ինչ-որ ուրիշ բաներով բացի Աստծո, Աստված համբերատար սպասում է, մինչև որ մենք հրաժարվենք, մինչև որ մենք ասենք ոչ, մինչև որ մենք թողնենք մեր փառասիրությունը, մեր հպարտությունը, մեր ձգտումները, ինչ որ Աստծով չի, մինչև որ մենք Աստծուն հրավիրենք, եւ երբ որ Աստված գա, որ Աստված լինի իմ ամեն ինչը, իմ խաղաղությունը, իմ գեղեցկությունը, իմ երջանկությունը, իմ հարստությունը, ամեն բան, երբ որ Աստված գա եւ Սուրբ Հոգին բնակվի իմ մեջ եւ իր թագավորությունը տարածի իմ մեջ, ես իմ ընտանիքի մեջ կունենամ բավարարվածություն, ես իմ ազգի մեջ կունենամ բավարարվածություն, ես իրավիճակներին չեմ նայի, ասում եմ Աստծո խաղաղությունը այնպեսի խաղաղություն է, որ ամեն մտքից, ամեն հասկացողությունից, ամեն իրավիճակներից վերա, ես կունենամ այդ երջանկության զգացողությունը, ես ի վերջո գիտեմ, որ ես մենակ չեմ, ես որբ չեմ, մենք մտացում ենք մեծ ասակ կանայք կան եստեղ եղբայրներ կան, քույրեր կան, մտացում ենք լավ մեր կյանքը չդասավորվեց, մեր երեխեքը հեսա ծնվեն կմեծանան, լավ կլինի մեծանում են ավելիա, վատանում այո, մենք ուզում ենք դաստիրակենք, որ լավ մարդ դառնան մեր դաստիրակացից հակառակն են դառնում, լավ ասում ենք թոր կունենանք, թորը լավ կլինի, թորը ավելի բետարը դառնում, եւ մենք ասում ենք խի է այ մարդ, չէ որ ես ուզում էի լավ լինի, հա ուզում էի, ես էլ էի ուզում, դու էլ էի ուզում, բայց Աստված մեզ ասել է, որ մարդը ծնվում է և մեղավոր է այդ մարդը, չկապ ունի քո երեխենա, մեկա մեղավոր է, ես էլ ինչ-որ մեկի երեխենա, մեն մեկն էլ ուրիշ երեխենա, ինչ տարբերություն,
մարդը մեղավորը եւ մենք պետքա կարողանանք մեր երեխաներին Աստծո հետ ծանոթացնել։ Աստված ոնց կներգործի իր հետ, սա մենք պետք է ազատ թողենք։ Մենք մտածում ենք նույն ձևի պետք է ներգործի ոնց որ իմը, բայց այնպես չի։ Մենք չենք կարող Աստծուն կաղապարների մեջ դնենք։ Աստված ազատ է եւ ինքը ազատորեն պետք է գործի։ Ես չեմ թողում իմ երեխու հետ գործի Աստված այնպես, ինչպես ինքն է ուզում, ինչպես ինքը կփրկի էլի։ Ես ուզում եմ ոնց որ իմ հետ աշխատի, այնպես նույն ձևի աշխատի իմ երեխու հետ։ Չի լինի այսպես։ Մենք պետք է թողնենք Աստծուն։ Այսինքն ինչպես պետք է թողնենք, աղոթք դիանենք Աստծուն, չէ՞, աղոթքով դինավիրեն։ Այո։ Մի գիրք էի կարդում։ Անապատի ամենահայտնի աղոթողներից մեկը, Սուրբ Հայրից մեկը, այսպես որ հայտնի էր որպես աղոթքի հերոս, աղոթքով իր համարյա բոլոր այսպես բաները կատարվում էին, մեկը մոտենում է եւ ասում է. Սուրբ Հայր, ինձ պատմի թե քեզով աղոթել սովորացրեց։ Սա ասում է, ես հասկանալով, որ դու հոգևոր մարդ ես եւ խելացի մարդ ես, եւ իմ ասածները սխալ չես հասկանա, քեզ ուղղակի կպատասխանեմ, ինձ ձևերն են աղոթ սովորացրել։ Պատմեմ, հասկացեք ինչ ասա նշանակը։ Ասում է, ես գնում եմ, ասում է, քայլում եի եւ մտածում եի Աստծո մասին, ասում եի Տեր Աստված, ինչ անեմ, լավ, ես անբավարարվածության զգացողությունն եմ, ես չեմ կարողանում ես կյանք ապրել այնպես, ինչպես դու ես ուզում կամ իմսի, որ բավարարվեմ, էլի երջանիկ լինեմ։ Դա ասում մտա եկեղեցի, քարոզիչը քարոզում էր։ Եվ քարոզիչը ասում էր, եթե մեկ ուզում է ինձ հետևի, թող իր տունը, իր հորը, մորը, կնոջը, բան, ծախի ամեն ինչ բաժանի աղքատներին, երևի երիտասարդի հատվածն է կարդացել, եւ հետևի ինձ։ Ասում է, գնացի, տունս վաճառեցի, ամեն ինչ բաժանեցի աղքատներին, եկա անապատ։ Եկա անապատ, դա այսինքն Աստծուց ուղակի ընդունել է այս խոսքը, քանի որ աղոթք էր անում, հարցնում էր։ Գայս անապատ եւ լավ էր, ասում է, ինչ որ ջրի տեղ ճարեցի, բան ապրում է, եւ գիշերը ասում է, գազանների հարցակում, ворնոսներ, հաճո, ի՞նչ հաճոս, անապատում ի՞նչ են, արգուց են, բան չէ, օծի սփոց եւ այլն, եւ ասում է, ինչ որ դիվային հարցակումներ, եւ ես ասում եմ, անքատ ասում եմ, Տեր Հիսուս Քրիստոս ողորմիրիս, Տեր Հիսուս Քրիստոս ողորմիրիս, ողորմիրիս մեղավոր, ոչ միով առավոտ աղոթք է անում, վախից էլ ես որ հասա կգան ինձ գտեն կամ ձևերը բան կանեն, հա, կհարցակվեմ վրես։ Ասում եմ, հետո այդ ցերեկը մի կերպ էսպես անցավ, հաջորդ գիշեր նույնը։ Այս հարցակումները անթատ անթատ։ Եվ ասում անթատ, ասում եմ, Հիսուս Քրիստոս ողորմին, ողորմին։ Ձեր այսպես ասած ձևերը ճակերտավոր իրան աղոթել սովորացրեցին։ Այսինքն նույնիսկ այս ձևերը, որ հարցակում են մարդու վրա, որ շատ ված բան ամեն, կարող են լավ բան սրանից քաղել։ Աստված իր ծառաների համար, իր զավակների համար ամեն ինչից լավ բան անում։ Հիմա դու ես մեղության մեջ ես, կարող ես սատանին հարցակվել ա քո վրա, ինչ որ մարդկանց միջոցով, ինչ որ ուրիշ իրավիճակների միջոցով, աղքատության միջոցով, հիվանդության միջոցով։ Մենք կարող ենք սա լավ բանի վերածել, աղոթել, ավելի շատ աղոթել։ Եթե մենք աղոթք անում ենք, բոլորս կարող ենք վկայել, մեր մեղության ժամանակ ավելի շատ ենք աղոթքային, քան ստի լենության ժամանակ, այսպես չի։ Ես ինքս, այո, այսպես է։ Լավ է, որ մեղության մեջ ենք, ուրեմն քիչ ենք աղոթում, դի շատ աղոթենք, որ Աստված ես մեղությունից մեզի հանի, ուրիշ չար չկա, մինչև որ կվերականգնվի Աստծո թագավորությունը։ Մի բան էլ պատմեմ, մի հատված կարդամ Աստվածաշնչից եւ վերջացնենք։ Երեք հեռուստացույցով մի հատ հաղորդում էինք նայում, կենթանական աշխարհ էր, եւ հետաքրքիր էին նկարել, ցույց էր տալի ինչ որ այդ վագրի նման մի հատ կենթան էր, կատվավագրը ինչ էր, վերջը ցույց էր տալի, որ պետք պիտի գնա ինչ որ եղնիկ բռնի, բան, եւ այդ պրոցեսը նկարել էին, եւ ցույց էին տալիս այսպես գծագրած բան, իրա ջերմաստիճանը այսքանա բարձրանում ես դեռ, այս շկալաները բանսես ցույց էին տալի, ինքը 100 աստիճան, 100 կիլոմետր ժամարագություն աբացում, ոտքերը սենց են սարկված, եւ իրա մեջքի էս կորությունը այնպես է սարկված, որ ինքը կարողանում է սենց անին, հենց այն վերջում սենց ցույց էր տալի, այս չքնախ այդ Աստծո ստեղծագործությունը, եւ այդ ոնց էր հարցակում այդ բաների հետեւից, աշկերի ձևը բանսը շատ հետաքրքիր էսպես հաղորդում էր։ Մեկը ցուցաթալի զեղնիկի ձակեր են բանը, սենց տրճիկ են տալի սենց։ Ասում է, այս տրճիկ տարը փաստորեն ասում է, մեկը կնայի, կասես ախմախություն են անում սրանք։ Վագրը պիտի հարցակվի, իրենք փոխանակ փախնեն, ասում է, դու մի ասես, այս տրճիկ տարով իրանք էներգիա են շարում իրացուց հավաքում, որ արագություն բացեն եւ այլ։ Վերջը սենց ինչ-որ բաներ ացուց տալի։ Ոնց որ Աստված սենց բան աներ։ Վերջը հարցակվավ, մի անգամ հարցակվավ չբռնեց, մի անգամ հարցակվավ բռնեց կերավը, հետո ցույց տվեցին ինչ-որ բորենի նման շներ, որոնք հարցակում էին մեծ, այսպես հսկա բաների վրա, սրանց եւ կարծես պատերազմն էր, սենց մեկը քշում էր մյուսը, հարցակում էր կողքից բանսս դարը, նենց հետաքրքիր ոչ որ կինո լինի, կինո էր էլի, բայց իրական։ Ես ասացի, կնոջս ասացի,
այն նարահալն է, Աստված ինչերա չէ ստեղծել։ Եվ եթե ես ասենք ես մեղքը չներ, ես մահը չներ մեղքի պատճառով, որ ասենք չուտեին իրար, սա ոնց որ կենթանի խաղալիք լինի մարդու համար։ Երեխան վերցնում է, չէ՞ ասում, ու բանկ իրավ բան թռնում։ Աստված ես խաղալիքները ստեղծել է մեզ, այս վագրներին, արյուսներին, ուղղակի մեր մեղքի պատճառով սկսեցին իրար հոշոտել, սկսեցին իրար ուտել։ Պատկերացնում եք, մենք Ադամը կամ մենք, որ վերականգնվի Աստծո թագավորությունը երկրի վրա, այս բոլոր կենդանիները, բոլոր գազանները, այսպես խաղան իրար հետ, հարձակվեն իրար վրա, փախնեն բան, այս մուլտի նման, մենք այդ մուլտի մեջ կլինենք, էլի իհարկե։ Մենք ինչքան լավ է, չէ՞։ Հիմա մարդիկ կոմպյուտերով են խաղում, ես ցի միջին ժամանակ Աստված ստեղծել է ամեն բան մեր երջանկության համար, մեր արդարության համար, մեր խաղաղության համար, մեր լավը զգալու համար, բայց քանի որ մենք մեղավոր ենք, մեղք ենք գործել, շնորհակալ չենք Աստծուն, եւ Ադամի, բոլորս Ադամի սերումներն են, ահա մենք ամեն բան փչացրեցինք եւ Աստված անիծեց մեր պատճառով այս աշխարհը, եւ ցավոք սրտի այդ ամեն հաճույքի մեջ, ամեն այդ բանի մեջ տեսնում ենք, որ մահ կա, որտեղ բռնում էին, ուտում էին իրար, հոշոտում էին եւ մարդիկ նույնպես։ Եվ մտածեցի եւ հիշեցի այդ հատվածը Եսայի մարգարեի, եւ ուզում եմ կարդամ, եւ մենք հավատանք, որ մեր հույսը Աստծո վրա դնելով, մեր հույսը Աստծո վրա դնելով եւ գործնականորեն Աստծո ավետարանը ապրելով, մենք կհասնենք այսպիսի մի երջանկության, որ նկարագրում է Եսայի մարգարեն։ Եվ Հեսեի բնից մի գավազան պիտի դուրս գա, եւ մի ճուղ պիտի ընձուղվի նրա արմատներից։ Տիրոջ հոգին նրա վրա պիտի հանգչի, իմաստության եւ հասկացողության հոգին, խորհրդի եւ զորության հոգին, գիտության եւ տիրոջ երկյուղի հոգին։ Նրա հաճույքը տիրոջը երկյուղն է, նա ըստ իր աչքի տեսածի չի դատելու, ոչ էլ ըստ իր ականջի լսածի հանդիմանելու, այլ արդարությամբ պիտի դատի աղքատներին եւ երկրի հեզերի համար ուղղությամբ պիտի հանդիմանի։ Եվ իր բերանի գավազանով երկրին պիտի հարվածի, եւ իր շուրթերի շնչով ոչնչացնի ամբարշտի։ Արդարությունը նրա մեջքի գոտին է լինելու, եւ հավատարմությունը նրա երանքի գոտին, եւ գայլը բնակվելու է գառան հետ, եւ ընձայղուծը ուլի հետ է պարկելու, եւ հորթուկն ու կոյդյունը եւ պարարտ զվարակը միասին պիտի լինեն, եւ մի փոքրիկ երեխա առաջնորդելու է նրանց, եւ կովն ու արջը արածելու են նրանց ձագերը, միասին պիտի խաղան, եւ արյուծը ինչպես եզը հարդ է ուտելու, եւ կատնակեր մանուկը իժի անցքի վրա է խաղալու, եւ կաթից կտրված մանուկը ձեռքը քարբի բյունի վրա է դնելու։ Նրանք չեն վնասելու ու չեն կործանելու իմ ամբողջ սուրբ լեռան վրա, քանզի ամբողջ երկիրը լցվելու է տիրոջ գիտությամբ, ինչպես ջրերը ծածկում են ծովը։ Ո՞նց են ջրերը ծածկում ծովը, ո՞վ է ծով տեսել։ Մի հատված չկա, մի միլիմետր չկա, որ ջուր չլինի, չէ՞, ծովի մեջ, ամբողջը ջուր, այսպես տիրոջ գիտությունը, տիրոջ հոգին, տիրոջ սերը ծածկելու է այս աշխարհը, եւ այս բանը, այս մեծ գործը Աստված մեզ է այսօր տվել։ Մի ժամանակ Գրիգոր Լուսավորչին էր տվել, Սահակ Վարդևին էր տվել, դե շատ իրամը, հիմա մեզ է տվել, որպեսզի մենք այս տիրոջ գիտությունը, այս ինչպես լսվում է ծովը ջրով, այսպես լսվի մեր մեջ, մենք կարողանանք հորդել եւ Աստծո թագավորությունը տարածել մեր մեջ եւ մեզանից դուրս։ Թող Տերը օրհնի մեզ, որպեսզի փառավորենք իր սուրբ անունը, մեր հույսը մենակ իրա վրա դնենք եւ մեր բավարարվածությունը, մեր երջանկությունը, մեր գեղեցկությունը մենակ իրանից փնտրենք, ու ինքը կտա մեզ ամեն։ Ամեն։